Ашелесен мураган бабут. Лёхек бабут. И... Иу индири ганди. Ռուսաստանը մեր առաջատար արտադրտեսական գործընկերներից մեկն է։ Ռուսաստանը այսօր ամենախոշոր ներդրողն է Հայաստանում։ Ռուսաստանի հետ մենք ունենք շատ լավ ռազմատեխնիկական համագործակցություն։ Ռուսաստանը մեծ շուկա է, արևելյան շուկա է, եւ Ռուսաստանը երկիր է, որտեղ Հայաստանին լավ են ճանաչում։ Միասա, չայսիս դույս տեզ բանին։ Ես դու նամի տանիտ լոտ, նաստիկ տանին այդոտ, մեն բրամով դիպ պանդաշտան, իսի ոտ եմ իմ թվալի։ Մենք մեր քաղաքականության մեջ հակասություն չենք տեսնում։ Լուրջ ես ոտ։ Ես ուրեմն տեսել եմ, շփվել եմ շատ տղաների։ Բացառվում է, բացառվում է, բացառվում է, բացառվում է, բացառվում է, մեկ անգամ ևս կրկնում է, բացառվում է։ Չեզ աթվում, ավելի վատ բանել եմ ասել, թե հարգալի, երբ որ փորձել ազատամարտիկներին խառնի, ճիս են, վաղ դոդել եմ ասել, երկու բանել եմ։ Եվ ատել տպուլար է, ես։ Աշենց ուզում եմ սիլով տան բենի։ Լավ ունեմ եմ հանգստացայի հիստերի։ Միչև, սիս Ղարաբաղի տեղներ չեն իմացե, դրանք։ Ոհ, մատու դեմքը սեղմես, հաստատ ուշկը կգնա, չէ։ Ինձ ասում են, այս ոնց է, 700 միլիարդը բավարար է։ Մենք հանրապետականներս հասկանում ես ինչա։ Դու պատկերացում ես դա։ Այսա դեմքը ծխվում է։ Դու քաղաքական գործիչ չես, հասկանում ես։ Ձեր չկարողանամ մեղադրել Սերժ Սարգսյանին, բայց կարող եմ մեղադրել այն բանի մեջ, որ նա այնքան է խոնարհվել, որ շուկայական լեզու ասած կզել, որ կզելուց հետո միայն մի բան են անում։ Հասկանում ես, դա շատ կարևոր հատկանիշ է ղեկավար մարդու համար։ Մենք չունենք միսուարյուն։ Շատ ճիշտ որոշումը։ Իրոք կամ մարդիկ, ովքեր ուղղակի իրենց կյանքը, իրենց երեխաների կյանքը փրկելու համար փախչում են իրենց բնակության վայրից եւ փորձում են տեղ գտնել Եվրոպայում։ Կան մարդկանց խմբեր, ովքեր Եվրոպայում ավելի բարեկեցիկ կյանք են փնտրում։ Կան մարդկանց խմբեր, ովքեր գալիս են Եվրոպայի նպատակներով։ Ես վստահ եմ, որ եվրոպացիները քաջ տարբերակում են այս խմբերին։ Ես կոմունը չորրորդ դասարանում եմ հավանել։ Ազգենը մեկ-մեկ սիրում է գինի, ես վիսկի, կամ էլ հակառակը։ Տարաձայնությունը դա թե տարաձայնություն չի։ Չգիտեմ, ախ։ Կարծում եմ տրամաբանությունը հասկանալի է, հա, մենք չենք ճանաչում, որպեսզի պատերազմ չլինի։ Իսկ եթե պատերազմը կա, Ադրբեջանը սկսի, ապա ինչու՞ չպիտի ճանաչենք։ Ես քեզ կոժից չատեմ սիրում։ Ես քեզ, այս ճկուտից եղունգի չափ սիրում եմ, իմ ախ։